Շնորհակալ եմ, հարգելի փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության համայնքների ենթակառուցվածքների զարգացմանն ուղղված սուբվենցիոն ծրագրերը 2 միլիարդ 828 միլիոն դրամով համաֆինանսավորելու վերաբերյալ կառավարության որոշման նախագիծը, որով առաջարկում է 14 համայնքների թվով 27 սուբվենցիոն ծրագիր համաֆինանսավորել։ Համապատասխան ցանկը ձեր թույլտվությամբ, պարոն փոխվարչապետ, ներկայացնեմ։ Թալին համայնքի Աշնակ, Մաստարա, Արտենի բնակավայրերում խմելու ջրագծերի ցանցի հիմնանորոգում, աշխատանքների 60%-ը կատարված են։ Արարատի մարզ, Արարատ համայնքի Երասխ, Լանջար, Ուրցալանջ և Պարուսևակ բնակավայրերի ճանապարհների վերանորոգում ասֆալտապատմամբ կատարված է աշխատանքների 95%-ը։ Արմավիրի մարզ, Արմավիր համայնքի Արմավիր բնակավայրի թիվ 2 մանկապարտեզ հողակի շենքի հիմնանորոգում աշխատանքները ավարտված են։ Արմավիր համայնքի Արմավիր բնակավայրի Չարենց փողոցի Շահումյան-Աբովյան հատվածի հիմնանորոգում, Միասնիկյան բնակավայրի Բաղրամյան փողոցի կառուցում աշխատանքները ավարտված են։ Մեծամոր համայնքի Ալաշկերտ բնակավայրում խմելու ջրամատակարարման ցանցի կառուցում աշխատանքները ավարտված են։ Գեղարքունիքի մարզի Մարտունի համայնքի Մարտունի, Ծովինար, Վարդենիկ, Զոլաքար, Աստղաձոր, Վաղաշեն, Գեղհովիտ, Ներքին Գետաշեն, Վերին Գետաշեն, Մադինա, Լիճք, Ծակքար, Ծովասար և Երանոց բնակավայրերի տարբեր փողոցների երթևեկելի հատվածների ասֆալտապատում, Ձորագյուղ բնակավայրում կամրջի և պաշտպանիչ պատի կառուցում կատարված է աշխատանքների 95%-ը, Մարտունի համայնքի Վարդաձոր բնակավայրի Ալաշկերտ փողոցի և 10-րդ փողոցի հատման խաչմերուկում ընկած հատվածի, Ծովինար բնակավայրի 3-րդ թաղամասի 3-րդ փողոցի հարակից հրապարակի մայթերի քարե սալիկներով կառուցում կատարված է աշխատանքների 95%-ը, Մարտունի բնակավայրի Վաղաշեն բնակավայրում փակ դրենաժի կառուցում կատարված է աշխատանքների 95%-ը, Մարտունի համայնքի Վարդենիկ, Զոլաքար, Լիճք, Ծովասար, Երանոց բնակավայրերում խմելու ջրագծի կառուցում կատարված է աշխատանքների 95%-ը, Վանաձոր համայնքի Վանաձոր բնակավայրի Տերյան, Թատերական, Սոս Սարգսյան փողոցների հիմնանորոգում աշխատանքները ավարտված են, Ստեփանավան համայնքի Ստեփանավան բնակավայրի Ռումինական թիվ 6, 8, 12, 14, 20 շենքերի ջերմամեկուսացման և էներգոարդյունավետության արդիականացում կատարված է աշխատանքների 90%-ը, Տաշիր համայնքի Նովոսելցովո և Մեղրահովիտ բնակավայրերի գազաֆիկացում կատարված է աշխատանքների 70%-ը, Տաշիր համայնքի Մեծավան, Լեռնահովիտ, Ձորամուտ, Պաղաղբյուր բնակավայրերում ճանապարհների վերանորոգում սալարկմամբ կատարված է աշխատանքների 70%-ը, Սպիտակ համայնքի Սպիտակ, Կաթնաջուր, Արևաշող, Գեղասար, Ծաղկաբեր, Լեռնավան, Ջրաշեն, Լուսաղբյուր և Մեծ Պառնի բնակավայրերի փողոցների սալարկում տուֆ քարով կատարված է աշխատանքների 90%-ը, Սպիտակ համայնքի Արջահովիտ բնակավայրի խմելու ջրի արտաքին ցանցի հիմնանորոգում, Քարաձոր բնակավայրում խմելու ջրի ներքին ցանցի ընդլայնում կատարված է աշխատանքների 80%-ը, Լոռի Բերդ համայնքի Սվերդլով բնակավայրի մանկապարտեզի վերանորոգում աշխատանքները ավարտված են, Կոտայքի մարզ Ակունք համայնքի Ակունք բնակավայրի 13-րդ, 17-րդ, 18-րդ փողոցի ասֆալտապատում աշխատանքները ևս ավարտված են, Ակունք համայնքի Կոտայք բնակավայրի 4-րդ և 8-րդ փողոցների ասֆալտապատում աշխատանքները ավարտված են, Ակունք համայնքի Զառ բնակավայրի ջրատարի վերակառուցում աշխատանքները ավարտված են, Ակունք համայնքի Կոտայք բնակավայրի ջրամատակարարման համակարգի բարելավում աշխատանքները ավարտված են, Ակունք համայնքի Կապուտան բնակավայրի 15-րդ փողոցի 3-րդ փողոցի 3-րդ փակուղու, Սևաբերդ բնակավայրի 5-րդ փողոցի սալարկում տուֆով աշխատանքները ավարտված են, Նոր Հաճըն համայնքի Նոր Հաճըն, Քանաքեռավան, Նոր Արտամետ, Նոր Գեղի և Քարաշան բնակավայրերի ներհամայնքային փողոցների հիմնանորոգման աշխատանքները ավարտված են, Ծաղկաձոր համայնքի Մարմարիկ բնակավայրի խմելու ջրի ջրամատակարարման համակարգի կառուցում աշխատանքները ևս ավարտված են, Ծաղկաձոր համայնքի Աղավնաձոր բնակավայրի կոյուղու կառուցման աշխատանքները ավարտված են, Ծաղկաձոր համայնքի Հանքավան բնակավայրի 3-րդ փողոց 1-ին և 3-րդ նրբանցքների, Մարմարիկ բնակավայրի 2-րդ, 3-րդ, 2-րդ փողոցների 2-րդ նրբանցք, 5-րդ, 6-րդ փողոցների կապիտալ վերանորոգում, ասֆալտապատմամբ և ջրահեռացման համակարգերի կառուցում աշխատանքները ավարտված են, Ծաղկաձոր համայնքի Մեղրաձոր բնակավայրի 1-ին, 2-րդ, 8-րդ, 10-րդ փողոցների շարունակելի հատվածների, 3-րդ, 6-րդ, 7-րդ, 11-րդ և 4-րդ փողոցների հիմնանորոգման աշխատանքները ավարտված են, Նաիրի համայնքի Քասախ, Պռոշյան բնակավայրերի փողոցների ասֆալտապատում աշխատանքները ավարտված են։ Օգտվելով առիթից նաև կուզեմ նշել, որ չզեկուցվող հարցերով մենք ընդունեցինք ուրեմն 8 համայնքներում հրատապ լուծում պահանջող 8 ծրագրեր, որոնց ընդհանուր արժեքը 129 միլիոն դրամ է։ Ըստ մարզերի այդ ծրագրերը բաշխված են Արագածոտնի մարզում 3 ծրագիր, Գեղարքունիքի մարզում 3 ծրագիր, Սյունիքի մարզում 1 ծրագիր, Տավուշի մարզում 1 ծրագիր, նաև չզեկուցվող հարցերից մեկ այլնով էլ մենք ճանապարհների բարեկարգման նախագծերի ձեռքբերման, փորձաքննությունների անցկացման և ավարտված աշխատանքների 5 Որոշմամբ ամփոփում ենք տարվա ընթացքում նախատեսված անելիքը, թե դեռևս որոշում կայացնելու կարիք կունենանք։ Պարոն փոխվարչապետ, մենք այս որոշմամբ արդեն պետական բյուջեից համայնքներին տրամադրած կլինենք 21 միլիարդ 59 միլիոն դրամի համաֆինանսավորում, եւս մեկ ուրեմն հատկացման անհրաժեշտություն է լինելու, որը թույլ կտամ ասել հսկայական ծավալի է լինելու, շուրջ 10 միլիարդ դրամի մասին է խոսքը։ Դա մեծ հավանականությամբ կլինի կառավարության հաջորդ նիստին։ Մենք պլանավորում ենք այս տարին բարելավել նախորդ տարվա ցուցանիշները և շարժվում ենք այդ ուղղությամբ, շինարարներին տարեվերջին պարտք չենք մնա, ամսի 18-ի նիստը կլինի մեծ հավանականությամբ վերջինը, որտեղ մենք սուբվենցիոն համաֆինանսավորման հարց կունենանք, որպեսզի հետո նաև մարզպետի աշխատակազմերը հաջորդ մի քանի օրերին հնարավորություն ունենան բաշխում իրականացնել համայնքներին և համայնքներն էլ հնարավորություն ունենան շինարարներին պատշաճ վճարել։ Շատ լավ, պարոն Խուդացյան, շատ կարևոր է դա հատկապես և օգտվելով առիթից դիմում եմ նաև մեր խոշորացված համայնքների ղեկավարներին, որ անեն ամեն անհրաժեշտ բան, որ տարեվերջին այս եղանակով հատկացված միջոցները, հասկանալով, որ մենք շատ քիչ ժամանակ ենք ունենում մինչև տարեվերջ աշխատանքային օրերի առումով, հասցնենք վճարել, որովհետև այն աշխատանքները, որոնք կատարվել են, նաև պետք է հատուցվեն պատշաճ ձևով, որ նաև կազմակերպությունները կարողանան իրենց աշխատավարձերը և մյուս պարտավորությունները կատարեն ժամանակին։ Հարցեր, հարգելի գործընկերներ, այս զեկուցված հարցի կապակցությամբ կան։